Եղիպատրուշի Սուրբ Աստվածածին միջնադարյան եկեղեցին է, պատկանում է Մայրաթորին, իսկ գլխավոր դատախազությունը այն ցանկանում է վերադարձնել պետությանը։ Հայց է ներկայացվել վարչական դատարան ընդդեմ Ապարանի համայնքապետի, ում որոշումով եկեղեցին նախ դարձել է համայնքի սեփականություն, ապա նվիրաբերվել հայաստանյայից առաքելական Սուրբ եկեղեցուն։ Համայնքապետ Կարեն Եղիազարյանը մեզ հետ զրույցում ասաց, որ չգիտի այդ ինչն է սխալարել, որ դատախազությունը փորձում է դատարանում վիճարկել։ Ըստ Եղիազարյանի, կա ավականու և Հայաստանի կառավարության համապատասխան որոշում։ Ես հիշում, որ գիտեմ եկեղեցիները պետք է Մայրաթորին հանձնեն, թե չէ ուրիշ ով ինչ գիտի չեմ մանում, ես սուբյեկտիվ կարծիք եմ ասում ու ասում եմ, որ աշխարհում ձևնակերպ եկեղեցիները Մայրաթորին են ստացում։ Դատական գործընթացը մեկնարկելու հետ կապված այսօր պարզաբանում է տարածել Հայաստանի գլխավոր դատախազությունը, որում մասնավորապես ասվում է, գրությամբ դիմել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում իրականացվել է ուսումնասիրություն։ Արագածոտնի մարզի Ապարան համայնքի ղեկավարը, անտեսելով Հայաստանի օրենքի համապատասխան հոդվացի պահանջը, Հայաստանի Հանրապետության պետական սեփականություն համարվող և օտարման ոչ ենթակա պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակում գրկված Եղիպատրուշ բնակավայրի տարածքում գտնվող Սուրբ Աստվածածին եկեղեցին համարել է ինքնակամ կառույց, ճանաչել է համայնքի սեփականությունը, այնուհետև այն նվիրաբերել, որի արդյունքում պետական սեփականություն հանդիսացող եկեղեցին դուրս է եկել պետության տնօրինումից։ Գլխավոր դատախազությունը դեռ այս տարվա ձմռանն է սկսել գործընթացը։ Առաջին ատյանը սկզբում հայցադիմումի ընդունումը մերժել է, իսկ վերաքննիչը անփոփոխ թողել այդ որոշումը։ Գործը հասել է վճռաբեկ։ Այս գործընթացի դրա հետ կապված իշխանություն եկեղեցի լարված հարաբերությունների հնարավոր ընդհանրությունների մասին փորձեցինք մեկնաբանություն ստանալ Մայրաթորից, սակայն մեզ ասացին, որ այս պահին արձագանք դեռ չկա։ Էդուարդ Պողոսյան, ԺԱՄ լրատվական։